Գավառ համայնքի Գանձակ բնակավայրի երեխաները ռուսաց լեզվին և ռուսական մշակույթին կհաղորդակցվեն նորաբաց կենտրոնում։ Այն հաղորդակցությունների զարգացման միջազգային ինստիտուտ հումանիտար հիմնադրամի կողմից բացված 3 նման կենտրոններից մեկն է և ամենամեծը։ Սա մշակութային կենտրոնն է, որը համայնքային կյանքում շատ մեծ նորություն կլինի։ Լավ լիցքեր կտա համայնքին։ Մարդիկ կաշխուժանան, մշակութային կյանքը կաշխուժանա։ Իմ կարծիքով սա կլցնի համայնքային կյանքը, մարդկանց շատ ավելի շատ կմերձացնի։ Իմ գաղափարը սա է եղել։ Ռուսաց լեզվի և մշակույթի կենտրոններից յուրաքանչյուրը հիմնադրվել է հիմքում ունենալով կոնկրետ թեմատիկ ուղղվածություն։ Պրիմիեր վчера մի վարինի открывали центр։ Օրինակ, Արենիում բացված կենտրոնն անվանել ենք Տիեզերք։ Այն ունի գիտատեխնոլոգիական ուղղվածություն, իսկ այս կենտրոնում գրականությունն ու թատրոնն են։ Այստեղ կանցկացվեն մրցույթներ, օլիմպիադաներ և մշակութային միջոցառումներ։ Երեխաները կզբաղվեն ստեղծագործական աշխատանքով։ Ուսումնասիրելու ենք ռուս գրականության մեծ գրողներին, մեզ նվիրեցին հատուկ հեքիաթների գիրք, որը որ իրենք են ցանկանում, որ երեխաները ուսումնասիրեն։ Ծրագիրը շատ հագեցած է լինելու։ Ծրագրային հագեցածությամբ Հանդերձ կենտրոնն առաջին հերթին ծառայելու է երեխաների ազատ ժամանցին և հանգստին, նույնիսկ կահույքն են ընտրել այդ առաջնահերթությանը համահունչ։ В этом центре есть театральная сцена. Կենտրոնի թատրոնի բեմը կարող է որպես գրադարան ծառայել, երբ այստեղ միջոցառումներ չլինեն։ Երեխաներն այստեղ կարող են հանգստանալ, խաղեր խաղալ։ Կարծում ենք, լեզվի ուսուցումը միայն աշակերտական սեղանի առջև չէ, որ հնարավոր է։ Շատ ենք ուզում, որ այն լինի հնարավորինս խաղային տարածք։ Նախագծի հիմքում հայ և ռուս ժողովուրդների բարեկամության ամրապնդումն է, մշակութային կապերի սերտացման և փոխայցելությունների միջոցով։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Լուրերի համար։